Ղրիմում պայթել է զինապահեստ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ տեղի է ունեցել դիվերսիա։ Ուկրաինական կողմն էլ ասել է, որ նման պայթյուններ շատ են լինելու։ Զելենսկին նորից խոսել է Ղրիմը հետ վերցնելու մասին։ Сьогодні ж створено консультативну раду з питань деокупації. Այսօր ստեղծվել է Ղրիմի դեօկուպացիայի խորհուրդ, այն համակարգելու է Ղրիմի դեօկուպացիայի ուղղությամբ բոլոր նախաձեռնությունները։ Ռուսաստանը նորից ահազանգում է, որ ուկրաինացիները հարվածում են Զապորոժիայի ատոմակայանին ու փորձում են միջուկային աղետ առաջացնել։ Ուկրաինան նույն հանցանքի մեջ մեղադրում է ատոմակայանը հսկող ռուսներին։ Ռուսիսկի սիլը պովինի նեգայնո զաբրատիս տերիտորիի ստանցիի։ Ռուսական բոլոր զորքերը պետք է անհապաղ եւ առանց որևէ նախապայմանի հեռանան Զապորոժիայից ատոմակայանից եւ հարակից տարածքներից։ Ռուսաստանի պաշտպանության նախարարը հայտարարել է, որ արևմտյան լրատվամիջոցները ստում են, ասելով, թե Ռուսաստանը կարող է միջուկային զենք կիրառել Ուկրաինայում։ Շոյգուն նաև ասել է, որ ուկրաինացիները ահռելի կորուստներ ունեն։ Ուկրաինան էլ պնդում է, որ ահռելի կորուստներ ունեն հենց ռուսները եւ Խերսոնից մինչեւ Դոնբաս ծանր վիճակում են։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։